Բարև բոլորին, ձեզ հետ Հակ Դոմինատորն է, եւ այսօր մենք նկարում ենք մեր երրորդ մասը DLC-ի, որտեղ պետք է նորից հաղթենք գավաթը։ Դե ինչ, ստե պասերով խաղալով գնում ենք դեպի Գոլֆ Փլեյ։ Ստե միանգամից հարձակվում, տեսնենք որ կլինի, ասենք Տանի, Մոդեր, Ուրիբե, ու ստե մեր վերցնում են գնդակը մեր ձեռքից։ Ու հիմա նրանք են հարձակվում։ Այստեղ կանոնները մենք խախտում ենք, բայց գնդակը նորից մեր մոտ է։ Միանգամից գնում ենք մենակ գնդակին հասնենք ու ափսոս։ Պաշտպանը ավելի շուտ հասավ գնդակին, քան ստե իմ հարձակվողը։ Սպասենք այն Մոդերին, Օնդան, միանգամից գնում է Օնդանը, պաս Պատրիկ ու ափսոս։ Այստեղ վերցնում ենք ձեռքներից գնդակը, պաս ենք տալի Պատրիկին, ու ստե տեսնենք ինչ կլինի, ու դարպասապահը դուրս է շպրտում գնդակ, ու ստե լինում է անկյունային։ Պաս ենք տալի Պատրիկ ու մկրատ էր ուզում քաշել, չստացվեց։ Գնդակը նորից մեզ մոտ է գալիս, պաս ենք տալիս Ռակիտիչին ու ստե սխալվում ենք, Ռակիտիչը չի հասնում գնդակին։ Նրանք հարձակվում են, տեսնենք մենակ գոլ չլինի ու ստե հազիվ ենք պրծնում գոլից։ Գնդակը նրանց մոտ է, ու ստե երևի գոլ կլինի, 1-0 կրվում ենք։ Ինչ խայտառակ գոլ խփի մեզի։ Բայց դե չենք նեղվում ու խաղը սկսում ենք։ Մենք միանգամից հարձակվում ենք, որ գոլ խփենք ու ստե գնդակը նորից վերցնում են, բայց դե չէ, վերցնում են գնդակը ու դարպասապահը, իսկ ստեղ շեղ ենք խփում։ Դարպասապահը ոնց բռնեց, չբռնի, հիմա գոլ կլիներ։ Ու առաջին խաղակեսը վերջանում է։ Իսկ հիմա խաղում ենք երկրորդ խաղակեսը։ Դե ինչ, արդեն սկսված է երկրորդ խաղակեսը։ Նրանց մոտ է գնդակը, ուստի մենք խախտում ենք կանոնները։ Ստե իրենք պասեր խաղում են։ Եվ ուզում են երկրորդ գոլ խփեն, բայց կարող գնդակը վերցնենք ու հազիվ մեր վրատարը գնդակը վերցնում է։ Ստե անկյունային։ Այստեղ վերցնում ենք գնդակը ու միանգամից հարձակվում։ Պատրիկ, Օնդան, ինչ կլինի ու ստե ոնց խախտում չկա։ Պատրիկ, Օնդան, ոյ չեն կարողանում գործել։ Ոնց են վերցնում գնդակը, իսկ հիմա գոնե գոլ կլինի և այստեղ խաղից դուրս էր, մեր Պատրիկը խաղից դուրս էր գտնվում։ Ստե հարձակվում ենք, տեսնենք գոլ կլինի։ Պաս, Ուրիբե, Մոդեր, Ռակիտիչ, Ռակիտիչ, ու էս ինչ գոլ է, Ռակիտիչ, հաշիվը հավասարում է, էս ինչ գոլ խփեց։ Գնդակով ու ստե երկրորդ խաղակեսը վերջացավ, քանի հաշվը նույնն է ու պետք է նոր սանկ տեսնենք ով կհաղթի։ Ես չեմ ուզում սենց գնալով պենալ լինի, որովհետև պենալներից պատեմ, մեզ պետք է ստե պարտադիր գոլ խփել մեկ կամ երկու հատ։ Հարձակվում Ուրիբե, Պատրիկ, Ռակիտիչ, ու էլի Ռակիտիչ, դուբլ է ձևակերպում, 2։ ու սկսում ենք նորից խաղը։ Վերջի րոպեներն են ստեղ։ Վերջին խաղը կես է։ Տեսնենք ինչ կլինի, նրանք հարձակվում են, գնդակը դեռ նրանց մոտ է։ Ուշ պաս տվեց։ Մեկսի գոլ չլինի։ Ու գոլ 2-2։ Հազիվ կրում էինք։ Բայց լավ չենք նեղվում։ Ամեն ինչ կանենք, որ մեկ գոլը խփենք։ Հարձակվում ենք, Մոդեր, Պատրիկ, Պատրիկ, ու ստես ինչ գոլ էր, 3-2։ Իսկական Ոստեղ խախտում են կանոնները, մեր պաշտպանը։ Խախտում են կանոնները։ Գնդակը մեր մոտ է։ Ու վերջ։ Հայաստանը նորից հաղթում է գավաթը։ Ու հələ նորից նայենք այս գեղեցիկ պահը։ Ու այս իսկական պայքար էր այս գավաթի համար։ Հասկանում եք, 1-0 կռվում ենք ու եղավ 3-2 հաշվը։ 3-2 ստեղ հաղթում ենք ու գավաթը մերն է։ Դե ինչ ժողովուրդ ջան, մեր այսօրվա վիդեոն այսքանն էր, սա էլ երրորդ մասը և վերջանում է մեր DLS վիդեոն։ Էլ DLS վիդեո չի լինելու, քանի որ խաղը ջնջում եմ։ Ձեզ մնում է դնել լայքը, բաժանորդագրվել ալիքին։ Դե, stay tuned։